Այսօր զրուցելու ենք սննդային թունավորումների եւ դրանց մեղմելու մեթոդների մասին։ Իմ զրուցակիցն է Aroflex առողջական սպա կենտրոնի հիմնադիր տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Ողջույն Տիկին Գրիգորյան։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ շնորհավորել ձեր ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ մաղթել, որպեսզի այս տարի լինի բարեբեր եւ երջանիկ պահերով լի։ Այո, խաղաղություն, առողջություն բոլորիս, մեր բոլոր ամենակարևոր նպատակների իրականացում, ամենակարևորը լինենք առողջ, խաղաղ երկրում եւ անամպ երկինք, ինչպես ասում են մեր երեխաների, մեր հարազատների համար։ Այս օրերին իհարկե շատ կարևոր է, որ բացի ուրախ նշումները, տոները, նաև հասկանանք, թե ինչ վտանգներ են թաքնված այս տոների տակ։ Շատ հաճախ մեզ դիմում են հենց այս օրերին թունավորումներից հետո, որը կարող լինել ինչպես սննդային, այնպես էլ ալկոհոլային, եւ նշեմ նաեւ, որ վիրուսները ցավոք մեզ բաց չեն թողնում այս քանի ամիսը, եւ բավական երկարատև, թվում է թե ոտքի վրա ենք, բայց քրոնիկ պահպանում են իրենց ագրեսիվ ազդեցությունը մեր օրգանիզմ, դրանով իսկ ավելի նպաստելով այն ված ազդեցությանը, որը կարող է թողնել չարաշահումը, սննդի հոգնելու, իհարկե, քանի որ գիտեք մեր կանայք, որքան են հոգնում ամանորյա տոներին եւ չեն կարողանում օրգանիզմը վերականգնել։ Եւ այս տարի էլ ցավոք քիչ են տոները, 3 օր ընդամենը, եւ պետք է հասցնել վերականգնել։ Տիկին Գրիգորյան, գաղտնիք չէ, որ ամանորյա սեղանները, որքան էլ միավորում են հարազատներին, ընկերներին, բարեկամներին, ունեն նաև իրենց հակառակ կողմը, այսինքն միշտ այդ խնջույքներից հետո տեղի են ունենում սննդային եւ ալկոհոլային թունավորումներ։ Դուք որպես մասնագետ կարող եք ասել, որ սնունդներն են, որոնք ավելի շատ են հակված, հա, օրգանիզմու թունավորումներին։ Իհարկե, տեսեք, մենք սիրում ենք ավելի ճարպոտ, ավելի ընկուզեղեն, մսեղեն, իհարկե այդ վերջին տարիներին բանջարեղենը շատ-շատ մեծ տեղ է գրավում մեր սեղաններին, բայց մայոնեզ, թթվասեր, իհարկե չարազեղեն, դրանք բոլորը մեկը մյուսի հետ խառնելուց խոզի միս, բավականին դժվարամարս սննդամթերքներ են հանդիսանում, նույնիսկ ծովամթերքները, երբ խառնում ես մսեղենի հետ, իր վտանգավոր ազդեցությունը թողնում է։ Հատկապես եթե ալկոհոլն էլ փոփոխում ես, չարաշահում ես շամպայն, հետո օղի, հետո տարբեր գրադուսային, այսպես կոչված, դրանք բոլորը ազդում են մեր օրգանիզմի վրա, որը ստրես է ապրում, այդքան բազմատեսակ ծնոտ ու նստակյաց վիճակ, հա, մի տնից մյուս, ուտել, դուրս գալ, իհարկե չենք շարժվում, եւ վկնածությունը մեր կենսական ռիթմն էլ խախտվում է, եթե նույնիսկ մարդիկ, ովքեր առողջ ապրելակերպով են զբաղվում, այսօրին ստիպված են լինում ծանրաբեռնվել։ Իհարկե թունավորման ֆոն է ստեղծում, եթե այդ ծանր սալատները 1-2 օր իրար վրա պահում ենք, խմում, ուտում ենք, այս մասին ուղղակի չմանրանանք, բայց նշենք, որ ավելի ցանկալի է սալաթեղենը պատրաստել թարմ հենց այդ օրվա համար, քիչ քանակով, ոչ թե մի շաբաթ առաջ, ասենք, նրբաբլիթը պատրաստել դնել։ Դե բարեբախտաբար 2-3 օր է այն նման խնդիր արդեն չի լինի։ Ծանրաբեռնենք։ Ամեն դեպքում ուրախանալ, նշել, բարձր էմոցիաներ, ուրախ տրամադրություն շատ կարևոր է, դրանով ամեն ինչ հաղթահարում ենք, ստրեսից դուրս են գալիս, գոնե մի քիչ լիցքաթափվում ենք, չպետք է ծանր մտածել տոների մասին, այլ ընդհակառակ ամեն ինչում գտնել իր հաճույքը։ Սնունդն էլ էնդորֆիններ արտադրում, եթե հաճելի սնունդ ենք օգտագործում։ Բայց ունեցեք ձեզ հետ ферментаային հավաքներ։ Դրանք բուսական բնական սննդային հավելումների ձևով են, եւ այդ ферментները, որոնք ենթաստամոքսային գեղձի աշխատանքն են կարգավորում, լյարդի աշխատանքն են կարգավորում, կօգնեն ձեր սնունդը մարսել։ Ուրեմն մեր կենտրոնում մենք մշտական ունենք, ես էլ միշտ իմ տանը պահում եմ, ցանկացած թունավորման դեպքում եւ կարելի է շտապ օգնություն մաքրել օրգանիզմը, օրինակ մենք ունենք հատուկ մագնեզիումով միներալային աղեր, որոնք ծովային ընդերքից ստացված են եւ շատ հետաքրքիր ձևով կմաքրեն այդ թունավորումը, այնպես որ տանը պարտադիր ունենալ, կարևորը միշտ պարտադիր չի միայն նոր տարում։ Նույնիսկ եթե խմում եք օրվա տարբեր ժամերի, ձեր էներգիան միներալներով հագեցում օրգանիզմի, տոնուս է տալիս եւ ամբողջ արյան ու ավշի միջավայրն է մաքրում։ Նաև աղիների աշխատանքը հանգստացնող, կարգավորող սորբենտային պրեպարատներ միշտ ունենալ տանը կարևոր է։ Պարբերաբար էլ, եթե օգտագործում եք եւ ունենում եք խնդիրներ քրոնիկ, այդ դեպքերում, օրինակ գաստրիտներ ունեցող մարդիկ, որոնք տարիներով չեն իմանում ինչ է թթուն, կծուն եւ այլը, կարող են վատանալ, ահա այսպիսի ферментаային հավաքներ օգտագործել, որոնք բնական են եւ կախվածություն չեն առաջացնում, շատ կարևոր է, որ չունենան այդ վկնածության եւ թունավորման խնդիրները։ Առանձին թեմա է նաեւ ալկոհոլ
հարցային հաթունավորումները սովորաբար ասում են, երբ ալկոհոլ եք օգտագործում, պարտադիր պետք է ստամոքս լիք լինի, այսինքն սննդի հետ միաժամանակ օգտագործել, որպեսզի ազդեցությունն ավելի քիչ լինի։ Այս դեպքում ինչով է պայմանավորված այս թունավորումների մեծ քանակը։ Հիմնականում դա չարաշահումը, երբ խառնում եք, ինչպես նշեցի, տարբեր աստիճանային, հա, ուժեղության ալկոհոլներ, սիրում ենք մեկի տանը մի խմիչք, ենք փորձում մյուսի տանը մյուսը, եւ բնականաբար որակով եթե չի էլ լինում ալկոհոլը, կարող է հենց ինքը վնասել։ Դա արդեն հիմա կասեմ մի հետաքրքիր պահ, որ ալկոհոլը ունի մակաբույծներ վերացնելու, այսինքն անտիսեպտիկ ազդեցություն։ Եվ եթե դուք ունեցել եք ձեր ներսում աղիներում ապրողջիչ, վային հարուցիչներ, տարբեր հարուցիչներ, նրանք ագրեսիվ սկսում են ոչնչանալ։ Նախ ասեմ, այդքան ճարպոտ սնունդից նրանք սկսում են լավ սնվել, հետո դուք նրանց ոչնչացնում եք։ Դա պես պարազիտոլոգիայում կա այդպիսի մեխանիզմ, որ նախ սնունդ ես տալիս, հետո ալկոհոլով ոչնչացնում ես, որպեսզի կարողանաս հեշտ մաքրել օրգանիզմից։ Եվ ահա դուք տալիս եք այդպիսի պատկեր։ Ուրեմն մենք օգտագործում ենք ընկուզեղեն, յուղոտ, հա, ընկուզեղենը, C վիտամինը, նարինջը, մանդարինը, դրանք սպանող են, ինչպես եւ ալկոհոլը։ Իսկ հակառակը յուղոտ, կաթնամթեր, քաղցր, դրանք սնունդ են տալիս սնկերին, մանրեներին։ Ես ասեք ինչ է կատարվում ամբողջ օրգանիզմում, մեր իմունային համակարգը չգիտի ինչը վնասազերծի այդ պարազիտներին, այդ թույները, թե սնունդը վերամշակի մինչև վերջ, որ օգտակար մաս գոնե ներծծեք, եւ հետո գալիս է լյարդի եր ծանրաբեռնվածություն, ավշային համակարգի ծանրաբեռնվածություն, եւ արդեն այդ տոքսիկացիան ներծծվում են ձեր արյան մեջ։ Դրա համար մյուս օրը զարթնում եք ավելի գլխացավերով, թույլ, հոգնած։ Իհարկե հենց այդ պայերին կարող են լինել եւ փսխումներ, սրտխառնոցներ եւ լուծ կամ փորկապություն այդ օրերին։ Մի խոսքով, շատ զգուշ պետք է լինեն այդ ռիսկային գոտում գտնվող մարդիկ, ճնշում ունեցող, իհարկե, ովքեր ունեն քրոնիկ լյարդի ճարպակալում, խնդիրներ մարսողական տրակտում, գաստրիտներ եւ այլն, իրենց պրեպարատները պարտադիր խմեն, ինչպես նշեցի, ферմենտներ ունենան, եւ հետո եթե գալիս է այդպիսի ինտոքսիկացիոն վիճակ, իհարկե մենք արդեն կարող ենք հետ տոնական օրերին, ամսի 4-ից հետո մենք աշխատում ենք եւ կարող ենք ընդունել դետոքսիկացիոն մեր ծրագրերում, քանի որ շատերն են մեզ մոտ գալիս հենց ալկոհոլի սնունդի չարաշահումից հետո, եւ պատկերացնեք այն մարդը, որը մինչեւ այդ էլի եղել մեզ մոտ, եւ դետոքսի այն ջուրը, որը որ ֆիլտրում է արյան ու լիմֆայի միջի տոքսինները, հատկապես լյարդն է մաքրում այդ ծանրաբեռնվածությունից, բավականին մաքուր է եղած լինում։ Տոներից հետո պարզ տեսնում ես, թե ինչ տոքսիկացիա է ծանրաբեռնել օրգանիզմը, եւ շատ կարեւոր է հանել այն, քանի որ այդքան արագ դուք ինքնուրույն չեք կարող մաքրել տնային պայմաններում։ Դա համար գոնե շապատական 2-3 պրոցեդուրա դետոքսի, նաև կնշանակվեն սորբենտներ աղիները մաքրող, լիմֆատիկ համակարգն է շատ կարևոր, հատկապես եթե մարդիկ քրտնում, սառում են այս օրերին ավելի հաճախ, գիտեք, երհոգնածության ֆոնի վրա, քրոնիկ լարվածության, տոներին պատրաստվել, հետո տոների ժամանակ մի անգամից լիցքաթափում ենք եւ ստրեսից հետո ավելի արագ ենք վերցնում վիրուս ու ինֆեկցիա, այնքան մարդ կա, որ հենց տոները դիմավորում է հիվանդ։ Իսկ ընդ շատ զգուշ է պետք լինել, եւ իմունիտետը կարգավորող հայ ծրագրերը, որոնք եւս մենք առաջարկում ենք մեր կենտրոնում, բավական մեղմ ու արագ կհանեն այս թուլացած վիճակից օրգանիզմը։ Ես կուզենայի խոսել թունավորման ժամանակ առաջին օգնությունից, ինչ անել նման դեպքերում։ Տեսեք, կախված թե ինչ ձևով է արտահայտվում, եթե դա լուծ է, հա, լուծի վրա պետք է ազդել, թողնել մի քիչ մաքրվի, բայց տալ սորմենտներ եւ տալ հեղուկներ աղաջրային հիմքով ֆիզլուցիթի, որպեսզի լուծը կանգնի եւ հետո տոքսիկացիան հեշտ մաքրվի ու չջրազրկվի օրգանիզմը։ Եթե փսխումների ձևով է եւ շատ սուր, ասենք մի քանի անգամ կրկնվող, պարտադիր դիմել բժշկի, եւ այդ պահին ընդհանրապես նորից ինչ որ լվացող թեկուս սոդայաջրով համ միշտ ընդունված է այդպիսի մաքրումներ տալ։ Երբ որ իհարկե 1-2 էպիզոդ է եւ հիմնականում գլխացավով է, սրտխառնոցով, թունավորումով, ահա այս ժամանակ կարելի է լի օրգանիզմը մաքրել թույլ կիտրոնա հյութով պատրաստված հեղուկներով, որովհետեւ տեսեք, կիտրոնի քացախի ազդեցությունը ջրում լուծված վիճակում շատ արագ տոքսիկացիան մաքրող հատկություն ունի։ Դա ընդհանրապես բոլորիս է միշտ կարելի, առավոտյան արթնացանք, նրանք լեղամող հատկություն ունեն, եւ այդ կիտրոնաջուրը մեկ բաժակին մեկ թեյի կտալ հանգիստ կարող են խմել բոլորը։ Եթե կա ճնշումը ընկնելու խնդիր, կարելի է նաեւ մի փոքր մեղր, որպեսզի չընկնի։ Սա
Orva meci este tuna vorvață care le mince liter litru ches, hasnel, da, afșa în hamacar că le-a macro hat cu ciununi. E viar că să nu de car cavorel, aveli octagorțel solbentain, ha, tarantaniut, unei soc să nu vor pisi macrivi. Iar că arteni bart hantine li jamana car pet că parta din dimen vor pisi durzgana este viciachit. Macuroti durzgal caile, ciutelul nastel, ai sorin meci hantire, hens nastachiați viciachme, voriți aveli peristaltic în hahtfum, e vleru hoscavatan. Լեղամուղներ են անհրաժեշտ, քանի որ լեղու արտադրությամբ դուք եւ դեզինտոքսիկացիոն եւ վնասազերծող միկրոբները սպանող հատկությունով եք օժտում եւ այդ լեղամուղները շատ կարեւոր են։ Հատկապես մեր շնչառական վարժությունները ունեն այդպիսի հատկություն լեղին մղելու եւ առավոտյան եթե արթնացաք ֆոներից հետո եւ վատեք, խմեք կում-կում այդ կիտրոնաջուրը եւ փորձեք անել, այ մեր Facebook-յան էջում կարող են գտնել այդ վարժությունները, բազմաթիվ որոնք ես տվել եմ Aeroflex եւ YouTube-յան էջում եւ կատարել որոշ տեխնիկաներ, հատկապես այսպիսի մակրո որովհետեւ աստիճանաբար է աշխատում սպազմային ստոցանին, դուք փորձում եք կծկումներով մաքրել ու թթվածին տալ, որովհետեւ առանց թթվածին նորից արյունը չի մաքրվի։ Իրականում ծանրաբեռնված օրգանիզմներին անհրաժեշտ է դուրս գալ այս թունավորումից աստիճանաբար, այսինքն չեն ասում հետո հաջորդ օրերն էլ խմել, բայց շատերը կան, որ ասում են, հա, պխմելիա երբ պիտի առավոտյան մի փոքր խմեմ։ Դա ունի իր մեխանիզմը, քանի որ նա մի փոքր անոթալայնիչ է եւ այդ թունավորված սպազմատիկ անոթները սկսում են մի քիչ հանգստանալ։ Դրա համար մենք ունենք, ահա, այսպիսի վարժություններ, հենց սպազմերը հանող թող ջրով եւ կոնե թթվածնով վնասազերծեն, այլ ոչ թե նորից ծանրաբեռնեն ալկոհոլով ու ծանր սնունդով։ Տիկին Գրիգորյան, ի՞նչ տոքսիկացիայի դեպքում պետք է դիմել ձեզ, այսինքն Aeroflex առողջական սպայ կենտրոն խնդիրը վերացնելու համար։ Քանի որ նշեցինք մի մասը, նորից կետարկետ նախ ավտանշաններին անդրադառնանք, տեսեք, հնարավոր է այդ օրերին սուր վիճակներ լինեն, արտահայտվեն այդ լուծով, փորկապությունով կամ գազավորմամբ, վկնելով, հետո դրանից հետո մնա գլխացավ, ճնշման տատանում, անգամ խեղտոցներ, շնչարկելություններ, կարող է լինել մաշկային ալերգիկ ռեակցիաներ, քանի որ շատերը թունավորվում են, այն ինչպես նշեցի, շատ մակաբույծներ կարող են ոչնչանալ, իհեք մենք միշտ թունավորվում ենք մակաբույծների ոչնչանալուց, որոնց քայքայման արգասիկները դեռ չեն հեռացվել մեր օրգանիզմից։ Ահա այդ աղբը սպիտակուցային, այսպես կոչված մնացորդային չի հասցնում մաքրել մեր օրգանիզմը եւ դա ստիպված է նում օրգանիզմը դուրս նետել կամ մաշկով, կամ գցում է ծայրամասեր, հոդեր սկսում են տնքալ մկանային թուլությունով, ցավով արտահայտվել։ Մարդիկ, ովքեր ունեն քրոնիկ սիրտանոթային, սիրտթոքային անբավարարություններ, նրանց մոտ կարող են ավելի այտուցներ առաջանալ այդ օրերին, աչքերի տակ, ոտքերում, երիկամը չհասցնի մաքրել։ Նաև շատ դեպքերում, ինչպես նշեցի, ագրեսիվ արտահայտվում է շնչարկելությունը, խեղտոցները, սպազմերը կոկորդային, գլխացավերը, գլխապտույտները, թունավորման նշաններից են սրանք եւս։ Երբ հիմնականում այդ մարմնի ընդհանուր թուլությունը, քրոնիկ քնելու ցանկությունը ավելի արտահայտված են լինում այս օրերին, պետք չէ սպասել, որ քնենք, որ կանցնի, իհարկե քները նույնպես կարևոր է ռեժիմով, բայց փորձենք մաքրել։ Դրա համար մեր կենտրոնը առաջարկում է շատ հետաքրքիր փաթեթներ դետոքս ծրագրերի, ինչպես նաև վերականգնման։ Նախ առաջին հերթին նայում ենք, որ օրգան համակարգն է կեղտոտված, դա ինդոսկրին տեստավորմամբ, հետո տեսնում ենք 24 օրգանների, տեստավորում է միանգամից, անցավ պրոցես, թե փոքրիկների, թե մեծերի համար, հատկապես եթե եղել է վիրուսային ֆոն, նորից պարզ երևում է եղել է սրացում դրա պատճառով, թե ոչ, եւ թունավորման մնացորդները մաքրելու համար մենք առաջարկում ենք հետաքրքիր լիմֆոդրենաժային ծրագրեր, դրանք ապարատային նուրբ ներսող սպա պրոցեդուրաներ են, որոնք ակտիվացնում են մազանոթների աշխատանքը ծայրամասերում, քանի որ ասեցի, նստակյաց թույլ վիճակում արյան հոսք չունենք, թթվածնի անբավարարություն է ստեղծվել եւ տոքսինը չի հասցվել քայքայվել ու մաքրվել մեզով բնական ճանապարհով։ Ահա օգնում են այս պրոցեդուրաները հաճելի, հետո շատերը գիտեք քաշ են հավաքում այս օրերին, ուզեն չուզեն մի 3-4 կիլոն պարտադիր հավաքում են, եւ մեր շնչառական վարժությունները, մեր այդ մերսող վիսցերալ տեխնիկաները շատ արագ օգնում են նաեւ գցել այդ քաշը, մեկ շաբաթում հնարավոր է անգամ 3-ից 6 սանտիմետր կորցնել այդ բոլոր հատվածներում, այնպես որ սիրով հրավիրում ենք բոլոր ցանկացողներին,
Ինչպես նաև, եթե կան անանցանելիություն հիշեցնող, այսինքն կծկողականությունը վատ է, աղիները չեն գործում 3 եւ ավելի օր, այս դեպքում արդեն մեր հատուկ մասնագետը վիսցերալ տեխնիկաների օգնում է, գտնում է այդ թուլացած, խցանված աղիքային հատվածները եւ տալիս է ինքնամերսող տեխնիկաներ մեր շնչառական վարժությունների հետ, որպեսզի սկսի աշխատել եւ մաքրվել։ Նաև ասեմ, որ տնային պայմաններում կիրառվող շատ հետաքրքիր ферментային, սորբենտային բնական հումքով տալիս ենք խմելու պրեպարատներ, որտեղ ներընդունման ձևով էլ է կարևոր աշխատեցնել մեր ферментները, եւ մոտավորապես 10 օրյա ծրագրի ընթացքում հսկայական արդյունք ենք ստանում։ Իհարկե, եթե կան ալերգիկ ռեակցիաներ, պարտադիր նորից մաքրում է պետք եւ լիմֆայի մաքրումը մոտ 10-15 օր է այդ դեպքում տևում։ Իսկ ինտոքսիկացիայի հեռացումը, հիշեք, նյութապահպանական կարգավորումները, դրանք էլի 10-21 օրյա ծրագրեր կարող են պահանջել, կախված կան այնտեղ մակաբուծային տեսակներ, ոչնչացման էտապում են թե ոչ, ունեք արդյոք սնկային արտահայտվածություններ, ունեք բրոնխթոքային, ասեմ շատ հաճախ ստամոքսային խնդիրների ժամանակ սկսում է նաև հազ խորխարտադրությունով։ Եվ բոլորին թվում է իրենք մրսած են, բայց դա կարող է լինել հազը ստամոքսի հետ կապված, ռեֆլուքսի հետ կապված։ Ահա այդ հետ գաստրիտային երևույթները եւս շատ հեշտ է հասկանալ եւ վերականգնել, թե կերակրափողի փականի այդ թույլ վիճակը, շատերին թվում է, թե իրենք ճողվածք ունեն եւ չի կարող ստամոքսը աշխատել, բայց ահա սա շատ կարեւոր է, երբ մենք աշխատում ենք հենց մկանային տոնուսի եւ այդ սֆինկտերների փականների տեղը գցելով, հա։ Դրանք վարժությունների եւ մասնագիտի հսկողությամբ տրվող ծրագրերով շատ կարճ ժամանակահատվածում գալիս են նորմայի։ Անգամ քրոնիկ փորկապությունները կարևոր է աշխատեցնել, որ վերականգնես, քանի որ դա նույն նշաններն է տալիս ինչ ամանորյա թունավորումները։ Իսկ երբ որ մարդու աղիները չի գործում 3-4 օր եւ ավել, նույն սիմպտոմներն են ինչ ամանորյա թունավորում։ Կարող է լինել գլխացավ, դու չիմանաս, որ դա աղիներից է։ Նույնը ինչ որ հիմա։ Այնպես որ եկեք այս տոները անցկացնենք եւ դիմավորենք նոր տարին այնպիսի առողջ օրգանիզմով, որը հետո ձեզ շնորհակալություն հայտնի, այլ ոչ թե սպասեք, որ սուր ինչ-որ հիվանդություն առաջանա, նոր սկսեք զբաղվել ձեր առողջությամբ։ Շնորհակալ ենք այս կարևոր թեման մանրամասն ներկայացնելու համար եւ իհարկե օգտակար խորհուրդների համար մեր հեռուստադիտողների։ Փաստորեն ամենակարևորը խնջիկներից հետո անպայման դիմել ձեզ, որպեսզի շատ արագ կերպով վերականգնել օրգանիզմը եւ հարասարակ պետք է իհարկե առողջությամբ զբաղվել ողջ տարի։ Իսկ մեր սիրելի հեռուստադիտողները, եթե ունեն նմանատիպ խնդիրներ, կարող են զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ միանալ iRefleX-ի Facebook-յան էջին։ Եղեք առողջ։